Հարիերեգո հարկելյուն գնդիրներ։ Ինչպես ամենօրեգ շաբթի։ Այսօր եւս ցեզի հետ ենք ներկայացնելու ցերբոլորին կողմից սпасված Թիմանագար հայտակիրը։ Թիմանագար հայտակիրը ամենօրեգ շաբթի գեհյուրն գալե վաստակավոր անձնավորությոմը։ Ծանոթանալու անոր հաջողության քախնիկներուն։ Թիմանագար հայտակիրներ կնեք դե վիլ վանացայնի գայքեչով voiceofvan.net եւ թե չային հերացայնի radiovoiceofvan live զրակերով եւ ուղագիորեն թիմատիդրի մեր էջով։ Այսօր իմ աննագար հայտակերը մեծ ուրախությամբ է հյուրընկալել հայրենի վաստակավոր ճուտակահար Բարոն Արմեն Ջենդերեջյանը։ Բարի է գաճեկ Բարոն Արմեն։ Բարի տեսանք։ Շնորհակալ են հյուրընկալելու համար։ Եվ Կգիտի ասեմ, որ այս տարի նույնպես հերթական անգամ Լիբանանի համազգային շրջանային ворչության հրաբերով գտնվում եմ Բեյրութում եւ համագործակցում ենք աշխատում ենք, փորձում ենք մեր երեխաներին մոտից ծանոթացնել լավ երաժշտության։ Այո, մենքal օգտվելով այս առիթෙන් շատ ուրախ ենք, որ ձեզի հյուրընկալեցինք մեր ստուդիոները nerz։ Այսօր հadouk օր է, աշուշ, մեզի համար, որովհետեւ մենք պիտի բացահայտենք մեծ շուտակահարմը, մեծ մանգավաժմը, որ արդեն մեր մեր հետ գաբրի, դիպանանահագյանքի մեջ եղածը հadouk անունն է։ Անոննա լիփանանահայ կարոտի գանկներս Այսօր մենք դակը կթռճամ պիտի խոսենք ծեր երաժշտական գանկի մասին եւ պիտի փորձենք բացահայտել այն հատկանիշները ձորս յուրացուցած եք նախ իբրև մարդ, ապա իբրև երաժիշտ Այս բոլորի մասին խոսելու համար դեղապոխվենք անցյալ եւ անդրադառնանք ծեր մագուցյան եւ բադանեգուցյան աշխարին եւ հիշատակներուն Այո Դպրոց երաժշտական դպրոց بيտի ասեմ որ ես էլ եղբայրս էլ ընդ թունվել ենք բացասական նիշերով բայց որովհետև ուրեմն անհարաշեշտ քանակությունը չէր ապահովված ընդ թող առաջի դասարան ընդ թող երեխաների տնորինուհին հայրիկի զանգ տվեց եւ ասեց այդ քու բութ տղաների դեր թող քանակը լրանա բայց հետո շնորհիվ մեր սոլֆեջեյի ուսուչու ուրեմն սեպտեմբերի վերջին օրերին երիտասարդ կիներ հังարցնա բացայտեց որ իևի մոտ եւ աշուտի մոտ բացարձակ լսողություն կա եւ սկսեց ուրեմն դաշնամուլի վրա անընդհատ անընդհատ եւ հետո իր առաջին ելույթը հերոստատեսություն իսկ այն ժամանակ մեկ հերոստան ընկերություն կար հանրային հերոստատեսություններ հայաստանի առաջին ելույթներ հոկտեմբերի 15-ին, այսինքն մոտավորապես 45 կոր դպրոցը ընդトゥվելուց հետո Եխբորս այդ Մյասին կանգնած նվագում էինք Բեթովենի դաշնամուկը։ Եվ այդտեղից սկսվեց, այդտեղից գնաց։ Այդ մեկը ծեր առաջին ելույթներ ուրեմն։ Ամենաառաջին ելույթը, այո, այդպես լավ հիշում եմ շատ սերտած, շատ ուրشادիր, որ աղեղները նույն չափով, նույն շարժումով նվագենք։ Երևի լավ ստացվեց։ Բայց այդտեղից ստացվեց լուրջ աշխատանքը։ Այո։ Ես մի անգամից պիտի ասեմ, որ լավամեն անգամ չասեմ։ Մենք ես ու եղբայրս հասկանալի մենք սովորել ենք շատ վառան հתականությունների մոտ, շատ խոշոր ջութակարների մոտ, շատ փորձառու ականջարների ձերքի տակ ենք աշխատել եւ այսօր եւ բեմում եւ ուսանողների հետ աշխատելիս ես անընդհատ զգում եմ այ այդ դրվածկա ինչ է դրվածին մեջ այդ մեծ մեծ եւ ես պիտի ասեմ որ որեւէ հարցազրույց դա լինի ռադիո հերուստատեսային կամ ամսագրային կամ չգիտեմ ինտերնետային չկա որտեղ ես ին բոլոր профессоրներին իմ շնորհակալությունը չեմ հայտնում չեմ կարող հիմա բոլորին հաճտ ասել որ դու շատ եին։ Իմ բախտը բերեց որ ես շատ профессоրների մոտ սովորեցի եւ մեկը մեկից ամեն մեկը իր շերտը թողեց իր կատարողական, այսպես ներկապնակի ներքը եւ այսպես լավ լավ գով։ Is of untere Jutage։ Ա ամբողջ դինը նորմա որ մենք չենք պատկերացնում ջուտակնիշ մանամ։ Հայաստանը նվագում է շատ հետ արքիրան գիտեք եղերնից հետո էտ ամբողջ այդ ոնակի ճանապարհն ապարանապատ եւ այլն եւ այլն եւ ես լուսանկարուն եմ հայդիկս 30 թվին ատենկի կոնսերվատորիայում ճուտակով բաժնե բագում իհարկե հասկանալի է բայց շատ լավ զգայական անունés արտահայտիչ արձևներ, ցзерքերը շատ լավն են տեխնիկական առումով։ Բայց չի պատկերացնում, ի՞նչ պիտի անեմ ճյուտակի վրա։ Եվ սկսվեց, սկսվեց, այո, մեր եմ, գիտեղ, նիտիկան, նիտիկան, այդ մեր հրաշալի профессорները մեթոդիկա, հա, ես այդ բառը օգտագործեմ։ Գիտեք, շատ մանկավարժեր կան, մեթոդիկա չունեն աշխատանքային, այսպես Եթե այդտեղից սկսում ենք, գնում ենք այնտեղ աբարտում ենք։ Այո։ Եվ ցիրիցի կամոց կոմած ցիրիցի։ Իսկ յեղորยาก յեղոր հետ մեծնալը ինքնին յուրահատկությունն է։ Որ մնա ցիրկերույև նախասիտություներով մեջ նույն հետաքրություն ունեցող յեղբայրը։ Ինչպե՞ս կմտածեի կամ կհարաբերեիք այդ միաձեղ ցիրկերը։ Ինչպե՞ս կհտնաբերեիք այդ միաձեղ ցիրկերը։ Ասում դիդը, աշուտը հոยากապ շատ հաջող փոխադրումներ ունի։ Պրոմսվենյովսկի եւ երկու ճյուտակի եւ ដաշնամուրի համար։ Այո։ Երկու ճյուտակի եւ Նվագախմբի համար։ Եվ որքան կատարել են, ես այնքան համոզվել եմ, որ իր ներքին ազմաձայն լսողությունը շատ ворակյալ է, շատ նուրբ է եւ գործնականում, ասենք, ստեղծագործություներ, որ մենք հավանում էինք, ես ոք չի գալիս։ Գիտեի, որ Աշոտը կանի փոխադրումը, կանի մշակումը, կանի շատ լավ։ Ի տարբերություն դրա, ուրեմն բացեր դուք երկու կոդալուն եք նույն հետաքրքրություն ունի երկու կոդալ ճուտակը հարի է երկու կոդալ կասած եք ճուտակ սովորել ճուտակի տաս արնելու ճուտակի հետևելու այսպես ինչպես միասին այդ որոշումնալ միասին արիք կամ իքնապերա բար եղավ կամ որոշած եք որով հետեւ դուք երկուեկ որիակի հեռներիք պետք է միասին նույն ը քորցեմ դա հայրիկի որոշումներ որ մենք երկուսով պիտի ճուտակ սովորենք այայ ասում եմ էլի նորից մի երկու, երկու երեք ամիս հետո արդեն մենք հասկացանք ինչ ենք անում։ Կարծես թե այդպես ավելի ջերմորեն սկսեցինք վերաբերվել, ավելի լուրջ սկսեցինք աշխատել սիրով։ Դե հիտնայա արвестում սահմաններ չկան, չկա ինչ որ միゃք ճշմարտություն։ Բայց աշխատանքն է բերում եւ աշուտի հետ շոփզաններ երաշխատել շատ աներեւակայելի անզիջում ականջուններ աներեւակայելի պահանջկոտ էր հա եւ դա բնականաբար տալիս էր իր արդյունքները բնականաբար իբեր շուտ ակահար բառոն արմեն դուկ մասնակիցած կոմիտասի անվան pédagogi րաշտանոցի մեջ այդ օրերուն ինչպես կարելի գլար մուտ կորձել երաշտանոց ես քիչ հետ դառնամ ուրեմն ընթուեցի Չուխաժանի համալերաշնական դպրոց 7-նամյա հետո 8-րդ դասարանից արդեն նեղ մասնագիտացված Չայկովսկու համան պրոֆեսիոնալ երաժշտական դպրոց եւ հետո կոնսերվատորիա իհարկե բետյասը շատ խիցտ էին ժամանակ կոնսերվատորիա ընդունվելու պայմանները բաները շատ խիցտ էին որ ու գտեվ դեր մեծեր քանակը այն պրոֆեսորների, որոնք մոսկվայում, լենինգրադում, կիևում ավարտած երաժիշտներ էին, դա բնականաբար կամացկամաց բացում է դրանց տիպը։ Այսօր էլ ունենք շատ լավ մանկավարներ։ Այն տարիներին շատ էին դրանք եւ այդ գիտեք հանրագիտաբար առաջ քննություն հանձնելը լուրջ օգնություններ, հաջողություններ։ Կարծում եմ, որ այ ամեն քննության ժամանակ էլ ինչ-որ մի նոր բանայինք։ Մենք անցալումներ նվագի մեջ։ Դա երևի բնական է, այդպես է, որտեղ դասարանական աշակերտները տնային աշակերտները մի բան են, բայց կարծում եմ, որ արտիստը դեմում է ձևավորվում, որտեղ դեմում որ რივուդիշ զգայ զգայakan էմոցիաններից ուրիշ հոգեվիճակի եւ հանկարծ պարզում է որ այդ նախադասությունը որ տնային աշակտերում տարելես ասենք թե դեպի աճ պիտի տարվեր դեպի ցախ այո ես պես ասենք հա շատ պատկերաբոր Դուք ծառայությամբ ըստ մուտքորտերի գոմիտասյան համբետական երաշտանոց եւ այդ ձեր ուսանողական դարիները հատկանշված են հետաքրագան դռوابներով կամ հիշադակներով։ Կարելի է մերուն գնտիրներուն եւ գնտիրներուն դաժնեքցիլ այդ հիշադակներեն։ Այո, իհարկե։ Դուք առաջին նախադասյունն ասեցի դյուրությամբ, չէ, դյուրությամբ, չէ, որտեւ կարգանում եմ Transdajogovi գերազանց նիշে ստանալու համար շատ մեծ եւ դքնաչն աշխատանք երբ էիք դուք բավական ճամփա գծած էիք մինչեւ հաստիկ արդեն այ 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 դիմաստով այո կարծեմ մեր ընթումած տարի տարի տարվա ուսանողների մեջ թերևս ամենահայտնին ես ու աշուե ենք որտեւ դարձ դրոցիս համերգներ տարբեր Դա հարավհետություններում ելույթներ եւ այլն եւ այլն դիսկ زابեշներից ես դասեմ որ 14 քնություն եմ հանձնել արշոթի փողարեն բայց դրանք բոլորը այդ հումանիտար առարկաներն էին որովհետեւ այնուամենैव հանձնաժողովը մասնագիտություն բացառվում էր որովհետեւ ոչական խնդիր կա այո գարկանում եմ շատ փորձառու պրոֆեսորներ էին եւ հաստատ կկըկրային որ աշխատը չի արում են նվագու։ Իսկ այդ հումանիտար առարկաները եւ մանավանդ դիդեք այդ եսեն ժամանակել եմ ասել միայն հիմա չեմ որ այդ հին մը առարկաները սովետական միության կոմունիստական կուսակցության պատմություն թե 23 թվին Լենինը ինչ ասեց կամ դեստալինը անիմաստ առարկաներ էին և շատ հաճախ Աշոտը ոչ թե որովհետեւ ես ավելի լավ եի պատրաստ լինում, չէ, ամիջականները էլ կսեն շատ միջակ էինք այդ առարքաններին պատրաստին, բայց Աշոտը ինչ-որ գործեր ունենում, ինչ-որ այդ ստուգարկային գրկույկը տանցեր, ասեմ, ամիջան մտի ծուկեր թագիր իր փոխարեն։ Եվ պիտի ասեմ, որ միշտ որպես օրենք մի նիշ ավելի բարձր այստանու հարցը նրա անունը որ ես մտնում եի հարցը տալիս էինք պատասխանում էին մի կերպ այդպես ուրեմն դասախոսը լրացնում էր ես որոշակի պատկերացում կազմում էի հա հետո արդեն որ Աշոտի քննական թերթիկով էի մտնում արդեն ինչ-որ բաներ գտեի այնտեղ մնում էր մի քիչ ծաղկեցնել մի քիչ ուրեմն զարթարել ստացվում էր հա Մի անգամ հիշում եմ մեր ռեկտորի, ռեկտորը Մարտիրոս Սարյանի աղանդեր այն ժամանակ Ղազարոս Սարյանը անզուգական ազնավորություն, աղանդավոր երաժիշտ եւ շատ հարգված մարդ որպես կինը մեզ դասեր դաս տալիս եւ գնոջը ասել էին զգուշացեք, այդ <դդյ> երբայրները հերթական խաղն են խաղանում ձեր գլխին ես եկա ենց ուցնաց հանձնեցի իր աշտական գրականություններ եւ դա մեր առականեր մասնագիտական առականեր շատ լավ պատրաստված է ասեցի արշուտ զբաղված է հա մի քիչ ավելի ուշ կգա չի ասեց երկուսով միասին կմտնենք ո՞ր խափություն չէլ ինձ շատ շատ այդպես դիպուկ էր իսկ Իսկ ծեր իհբոր հետ ունեցած անգերագամ մրցույթները գամ կորցաք ցույցները registration-ի արածին դարերիներուն ինչպես եր գարելիը նգարակրել աշխատանկայիներ շատ աշխատանկայիներ եւ կարծում եմ գիտեք երբ որ կողքիդ կա քո քո մակարդակի ոչ ավելի բարձր որակի երաժիշտ եւ այնուամենայնիվ այն կողքից ականջ է լսում է եւ ասում է արմեն այս տակտը մի հատ ու շատ իր վերանայի հա ինչ որ կարծես թե փոքր էր ասելիկը ծավալը փոքր էր կամ ես այ իրեն ունկնդրում եւ հետո արդեն սկսվեց մի շերճան, որտեղ մենք արդեն դուետներ էինք նվագում։ Այո, պիտի անցնենք այդ մասին մեդիա հարցարանը։ Հա։ Եվ այստեղ արդեն, այո, աշխատանքը գնում է արդեն շատ պրոֆեսիոնալ, շատ ավելի մանրակրկիտ։ Լուրջ աշխատանք։ Այո։ Իսկ Ձեր ուսանողական Դարիներուն արդեն Ձեր եղբոր បարոն Աշոտին հետ դուք հիմնեցիք ժեն դերժան դուետը։ Այո։ Ինչպե՞ս և ինչու հիմնեցիք այս երգիակը։ Եթե շատ լավ կամ ռենովական խմբեր կան շատ լավ քվորտետներ կան եւ իդեպ քարիակներ այո քարիակներ կա, իդեպ մեծ ուրախությամբ եւ հպարտությամբ պիտի ասեմ որ աշխարի ամենահին եւ թերևս լավագույն քարիակներից մեկը մենք վայելում ենք այսօր Երևանում կոմիտասի աման քարիակներ կոմիտաս. հրաշալի կազմով փայլուն երաժիշտներ Եթե ճանապարհեր որ անցել էին բոլորը կա՞ն դեռ շնորհա ներդիորներ չկար դու այդ ճյուտակային դու հետ չկար Ը, սկսեցինք հետաքրքրվել առաջի անելիքը որն է դետարքում ես ինչ քրականություն կա որտեղից կարելի աճել եւ հիմա շատ էջտ է այդ խնդիրը լուծվում։ Ինտերնետ մտնում ենք, նոթաները ուրեմն ձերք ենք ելում։ Այս ժամանակ չկա, շատ շատ ցաներ վիճակ էր։ Ես հիշում եմ ինչ որ սոնատներ ձեռք ելելու համար դիմում էինք Փարիզ, Պրագա։ Շատ-շատ մեծ օգնություն ըղավ մեզ համար Մոսկվայում Լենինյան բան գրադարանը։ Առելի օրը լի գրադարանը շատ խիստ վերահսկվում էր մտնում էին անznagira անպայման ֆիքսում էին ինտեր շատ բան եւ հետո իհարկե արդեն մեք շրջակայությունների ժամանակ մենք արդեն դրսից վերում էին քրականություն ԵՒ, և, Եվ ես շատ անգամ ցույց եմ տալ, փոխադրումները գալար, փոխադրումները, այո, Այո, Աշոտի մշակումները փոխադրումները շատ հաջող։ Եվ որոշեցի հիմնել այս դուետը։ Միշտ նվագել ենք։ Մի միասին դպրոցում ուսանողցան տարիներին, բայց ծրագիրը, որ այդպես որպես կատարողական կոլեկտիվ։ Դա հինգերորդ կուրսում որոշվեց ը պայլուն պրոֆեսոր ունենք Լևոն Մամիկոնյան, դա գիտեք Վարդան Մամիկոնյան դաշնակարի հայրն է։ Այո։ Մեր ամբիոնի վարիչներ եւ կամերային դասարանի մեր ղեկավարներ։ ը մեզ հանզնարարեց Պրոկոֆիեվի սոլո երկու ջութակի սոնատը շատ բարձ շատ պրոկոֆьев եւ քուջուտակի համար լեզվաբանական շատ բարձ ստեղծագործություններ ես հիշում եմ նույն ամբիոնի մեր մի այլ պրոֆեսոր միջանկում դրիքչան ասաց ինչ գործունեք այդքան բախ եք նվագել այդքան կորելիներ հայդեններ դիպլոմային քնություն է եւ դա գնում է գնահատականը դիплом հա Ա... շոց սրտացավորեն որ որ դերոզան չի լինի բայց հավանաբար լևոն մամիկոնյանը մեր ամերիկան ղեկավարը հավատում էր որ կնվագեն այդ սոնատան ա... ուրեմն են, ենջամանը դիպլոմային, ցրագրերի, ց... դիպլոմային ծրագրերի դիպլոմային կնությունների ծրագրերը սուղարկում էր մոսկվա էստ Աս այդտի ասենք թե ղեկավարը ստանում է ըլ պրոֆեսորի կոչում։ Այո։ Եվ ուրեմն այդ տարի կամերային անսամբլի նավարտական քնությանը պիտի գարի շատ հայտնի պրոֆեսոր։ Երբ որ Մոսկվայում կարտում են որ Երևանում ինչ որ երկու ջութակարներ Պրոկոֆիեվի սոնատ պիտի նվագեն, ուղարկում են Գայան Մաչուտაძեին դա այն ժամանակ համարվում էր պրոկոֆեվի լավագույն դիտակներից մեկը որովհետև սովորել էր պրոկոֆեվի մոտ ասպիրանտուրա նրա մոտ եւ այդպես լավ հիշում եմ գեղեցիկ դեմքիներ սպիտակաց մազերով եսպես շատ նուրբ ակնոցով դե ի քանք հոզնաշոգուպի մոտ կանգեցին զուտ կանացի մայրական այդպես բանով բայ այ այդպես հաճույքով նայեց երկու իրաննի ման տղաներ են եւ այլ եւ այլ են հա ըմ երրորդ տակտից հետո չորրորդ տակտից հետո լավ հիշում եմ շատ զգուշ էսպես ակնոցը հանեց դրեց եւ ցзерքերն առավ գերուխն առավ ափերի մեջ ցնատան վերջացրեցինք վերկացավ ասեց ես սրտած շնորհավորում եմ ձեզ այս տարիքում դուք պրոկովի եք հասկացել այդպիսի խորությամբ իհարկե կկըկնում եմ դա մեր պրոֆեսորի լեոն մամիկոնյանի Բայց ի՞նչն էլ أشը տանցում։ Երկու անգամ շապա շապատում երկու անգամ կոնսերվատորիայում կոնսերվատորիայում էինք ապարապում, គիրակյուրներն էլ կանչում էր տուն, իրենց տուն։ Այո։ Էսպես ամեն նոտան, ամեն կվարտան, ամեն սեկունդան, հա, էսպես հըկեց, հըկեց եւ հետո ավելյուշ մենք դա զայնագրեցինք հայաստանի ֆոնդի համար, շատ հաջող զայնագրություն եղավ, շատ հաջող Օբելիอุշը մին ո՞ն պատ տարիներներ արդեն պատերազմական վիճակներ Երևանում տեսապես քայքայված հերթտես հերթտեսային վիդեոներից տեսագրեցին շատ անհաջող տեսագրությունը ինքը պատկերը բայց ֆոնոգրաման գնաց ուրեմն այդ հայտի ձայնագրության երաշտության Բառոն Արմեն 40 տարի թոքանտես եղակ աշխարհի զանազան երգեր ներում էջ։ Ինչ ձևով կկազմակցեիք, ով կվորոշեր ծեր գադարում ներու երկացանգ կամ ռեպերտուարը, ինչպես կարերի գլար հաղթահարել դժվարությունները, որովհետև ամեն շրջան դժվարություններով ը լեցուն եղած է ընդհանրապես մարդուց յանկի ընդտածքին յանկի ընդտածքին շատ դժվարություն ունի է շատ դзерկբերումներ ուրեմն այդ ծեր ժամանակի եղած դժվարությունները ինչպես հաղթահարեցիք եւ ինչի շարժան գադարումներ եւ բاهر կարելի է բաժնել այդ օրերեն ոյո Ուրեմն ի սովետական միջամտ երկաթի վարագույի փլուզվելուց հետո դե դե ի ժամանակ նո մի քեր կարելի էր Ղեաստան գնալ, միջև սովետների ժամանակ։ Մի քեր Բուլղարիա, բայց այդ արդեն նոցած չէ, դա ընտարի ալների ուրեմն հաճույք էր եւ 90 թվականին մեզ Հունաստանի համազգայինի հերավերով ուրեմն հերավիտեցին Աթենք։ Դա փաստուն մեր առաջին արտասամանյան ուղևորություններ շատ ողջKBrված էին եւ մեր հայ հորազատները ընկերները եւ մենք իհարկե espèces գծած 90 թվականին էր։ Այսինքն Ես կարող եմ վստահաբար ասել, որ մեր համագործակցությունը համազգայինի հետ 90-ական 90-ովից է սկսվում աշնանից։ Եվ հետո արդեն էսպես հա տարածվում է ռեկլամա, սա էլ, հա։ Խոսում են, ասում են, լավ ջութականեր են, լավ հետ արքի ծրագիր են նվագում եւ այդպես։ Հետո եկավ մի բան, որ մեր հայ կոմպոզիտորները գրեցին շքեղ ստեղծագործություններ շքեղ ուագի ես հասկանում եմ կոմպոզիտորը դա ինտեսակն է որ ուզում է իր ստեղծագործությունը լսի, կատարվի այո եւ որքան էլ մեծ է իր ցանկությունը ենթադրենք թե ներողություն ինչ որ մի ստեղծագործություն բարիտոնի համար գրեց, նա ուզում է լսի, Լսել, այուշ, նա ուզում է նկատի ունենա ով կերքի։ Եվ այդպես շատ ստեղծագործություններ գրեցին մեր հայ կոմպոզիտորները հիանալի ստեղծագործություններ դրսից կոմպոզիտորներ եղան, որոնք մեր ստեղծագործություններ նվիրեցին։ Ինչպե՞ս է դժվարություն հետ համ հանդիպանք դտնվելք տե դե, այդ արիներին իհարկե կարլ լուրջ նյութական խնդրեմ լուրջ այդ. նյութական խնդր։ Սկսենք այն բանից, որ բոլոր օտանավերը այս ժամանակ թռնում էին Երևանից, օրինակ մենք պի, մեն, Մոսկվայից ներողություն։ Մենք պիտի 3 ժամ Երևանից օտանավով հյուսիս բարձրանանք Մոսկվա, որ պիտի 4 ժամ Մոսկվայից հարավիչնենք Աթենք։ Ես եսպես։ Ո՞վ է ամեն ինչ հսկողության տակ լինել, ով գնաց, ով եկավ, ինչ։ Բայց գիտեք, այդ դժվարություններն էլ ախր հաղթահարելի են, երբ որ դու նպատակ ունես, երբ որ դու տեսնում ես ինչ ես անում, մի քիչ բարբուկ, մի քիչ դյուրին, մի քիչ դժվարությամբ լուծվում են, լուծվում են այդ են խնդիրները, եւ այսօր ինչա դժվար կլնի, on հաջողությունների կամ արքելտների մասին խոսել եղել են, դրանք եղել են։ Անշուշտ։ Եղել են նաև անձերի տեսկով, եղել են նաև իշխանավորների տեսկով, եղել են նաև բյուրոկրատական ապարատներում, իհարկե։ Բայց այսօր դեք չեմ հիշում ես դրանք։ Որովհետև արդեն անցյալ է։ Այո։ Օրինակ օթանով 45 րոպե, ուրեմն կասեցրին, որովհետև Օթակայանի մաքսային այդ վարչության ղեկավար կինը չեր հասկանում ջուտակնիչ բանը հա եւ այդպես մեծ սկանդալ արեց որ այ երկու իտալական ղորտիկ են հանում հանրապետությունից ոչ մեկը տեղիak չի բան չի ես էլ փորձեց իրեն բացատել որ գիտեք ախոր չի կարելի ֆուտբոլիստին ասել որ կգնաս որը վերգիր խաղալու եւ ոդկտ կծախես կգաս։ Այս գործիքը <coughs> իմ օրգանական մի մասն այն չի քաշկացում։ Հա, հետո մենք երկու շաբաթելով վերադարձանք ամեն ինչ նորմալ, բայց կար, այդպես մի է կարի արկել։ Այո։ Իսկ եթե ճուտաղար դուք մաս կազմած եք սիմֆոնիկ տվակախումբերու։ Ինչ նմատակով մաս կազմեցիկ այդ նվագախումբերուն երբ արդեն իբրե մենա գাদার ելույթներ ունենaik աշխարհի դարածքին հասն։ Մինչ անտառը պես շատ ջյուտակահարներ, շատ գործիքային յերաշիշներ նախընտրում են նվագախմբերում աշխատել։ Մանավանդ եթե այնտեղ ծրագիրը առա գարագ է փոփոխվում եւ լավ ռեկավար է, որովհետեւ դա ի վերջո այո մենք կոսերվատորիայում ծերտում ենք, աշխատում ենք ողորակի պրոֆեսորների հետ եւ հետո այդ դիտելիկը տեղափոխում ենք սիմֆոնիկ նվագախում, որտեղ ելի միշտ խոշոր երաժիշտ է ղեկավարում, սա նորույթ է, սա Միքայել Արաջ գնալ է եւ հետո մենք շատ երկար աշխատեցինք Հայաստանի ռադիոյի եւ հեռուստատեսության սիմֆոնիկ նվագախմբում Կարճայ... Աշխատեցինք, օ, ապերային, ենբում, կարճ աշխատեցինք օպերային թատրոնի նորակղմբում, կարճ ժամանակի այդ ժամանակահատված աշխատեցինք ֆիլարմոնիկ նորակղմբում, իսկ շատ երկար աշխատի։ Եվ այստեղ པարզեր հիմա ես արդեն որ անդրադառնում եմ նպատակը այդ նվագահ խմբի հայ հեղինակների ստեղծագործությունները տեսագրել եւ զայնագրել ֆոնդի համար պահել։ Եր եւ այդ իմաստով ես ելի իմ խորին շնորակալությունը այ այսօրվա իմ տարիքից պիտի շնորհակալ լինեմ Ռաֆայել Մանգասարյանին, որովհետեւ այն աշխատանքը, որ նա արեց հայ կոմպոզիտորների դի սեփական գործությունները ձայնագրելու, պահպանելու առիթով, չգիտեմ, շատ կարևոր էր դա։ Ես իսկ դա, գիտեք, բերում անդատ, անդատ, ա, այլ ա, այլ, այլ մոտեղ, այլ է անընդհատ նոր ստեղծագործություն, անընդհատ <դյադ> այլ կոմպոզիտոր, այլ մտեցում, այլ հոգեբանություն։ Իսկ նոր սերդողություններով առիթ տանով, այո, դուք ցես կարելի է զարգացնել։ Իհարկե։ Իսկ Ձեր ողջավարժական գործունեությունը սկսած Կանուխ տարիքից։ Այո, դասն յոզարը։ Դաս եւ ուրգե սկսակ։ Ես կարծում եմ, որ մանկաբարությանը կատարող, կատարող երեխի համար շատ կարևոր է, որովհետեւ այն ինչ որ, մենց, որ մենք ներկոսթ, նո ներ ինստինկտ, բնազդով չասեմ, բայց ներկոս զգում ենք, դա եթե որ մենք բարերով բացատրում ենք երեխային, դա մեր համար էլ ֆիքսվում ավելի կոնկրետ քան այդ բանը abstract մտածողություն է եւ 17 տարեկանից սկսել եմ դպրոցում դասավանդել շատ սիրով միջակերպի փորձառությամբ մանկավարժական բնականը բայց հետո սկսեցին աշակերտներս նվագել լուրջ նվագել Իմ վերաբերմունքը բնականաբար ավելի խստապահանջ դարավ, ավելի երկար սկսեցի ուսումնասիրել հայտի մանկավարժների աշխատություններ, հետո սկսեցի դասավանդել ուսումնարաններում, երաշտական ուսումնարան, միգուկ որակս բարձրացրի։ Հետո Երևանի Պետական Կոնսերվատորիա Խաչատուրաբովյանի ազգային մանկավարժական համալսանի մշակույթի ֆակուլտետ եւ լավ լավ կادرներ եղան ինձ մոտ համագործ ոմանք իմ ցավոկ Երևանում չեն ամ, ամերիկայում գերմանիայում բաց շնորհել դրա ֆրանսիայում շնորհ ճյուտակով են այո ընդանրապես ահում իրենց այո ես կմտածեմ որ սուսուցիչը երբոր մանկավարժ կամ սուսուցիչը որ սուսուցչուն գնաե ցեռնուտներ կը պատրաստե ինքը այդ միջոցին արդեն գսորվի նոր հայտություններ եւ նոր գիտելիքներ գսորվի նույնիսկ երկիցած կորդիա երբոր գնավաքե կամ ղերքե կամ পিডի սորվետսն եւ পিডի պատադրե գարի մուրադ միջոցին արդեն ինքնոր բամ մը հայտնաբերե եւ գսորվի այո Are you ուսուցության ասպարեզը ծերը ը իր գա դա ռագան արvestը գزورացնե եւ ադիմեց շահ մնեի գարձեմ անցին հանքած հանքած ինչ հետ եղելն դեպքեր երբ որ բավականին ոչ տված ուսանումըս հանկարծ նախադասությունը նվագել է այնպես որ ես մտածեի այո մտքով մետ, չանցավ այդպես նվագել շատ հետ architecture շատ հա հիմնավորված ավելի արտահայտի եղավ այդ նախադասությունը այո շատ ա եղել այդպիսի դեպքեր իհարկե երբ որ արդեն որոշակի մակարդակի հասած ջութակաների մասինն խոսքը այստեղ արդեն ներքին առնտականությունը շատ մանա որոշում այո սանողել նվագմամիկեր ես էդ նույն ստեղծագործությունը նվագել է այլքեր եւ հังարց պարզում որ այս սուսանողի այլ մյուսին այլ էդ նույն ստեղծագործուն կատարումը շատ հետարքիր է իրարից շատ տարբեր։ Այո։ Իսկ 2004 թվականին բարոն Ջենդերջան Սպյուրքի տերները փածվեցան ցեր արջի եւ դուք հայտնվեցա Քալեբի մեջ։ Այս անգամ ցեր կորդունեությունը շարունակելու իբրև դնորեն Քալեբի բարսղանացի աներաշտանոցին։ Գալերիա հոսիլ այդ փորձառության մասին Ну, ой, պետք է ասեմ, որ ես արդեն հալել գնացի բավականին լուրջ զինանոցով, եւ կատարողական եւ մանկավարժական։ Է կարեւոր եմ համարում, շատ կարեւոր եմ համարում մետ սպյուրքի հատվածներում հայաստանի մասնագետներին հրավիրել են շատ Ու, շատ կարևոր է համարում այդպես ուրեմն մեթոդաբանության քննիք կա պահանջների քննիք կա ինչպես են երեխային վարժեցնում աշխատել ես շատ հաճախ փոքրիկներին օրինակ են ում ասում եմ գիտեք արդյունք տալիս աշխատանքը միայն աշխատանք մեծ արդյունք տալիս է տաղիսակ, ճիշտ կազմակերպված աշխատանքը։ Եվ որովհետև ասենք փոքրիկները մի քիչ դժվար են հասկանում ճիշտ կազմակերպված աշխատանքը, ասում եմ այ տեսեք, ենթագծենք ձեր տանը հյուրกา ուտ 10 հոգի, հա, հետո ճանապարում եք բոլորին մայրիկ այդ ապսեները, բաժակները, պատարակախ դանակ լավանում է։ Միքին կարող է մեկ ժամում անի, միքին է կարողանի քես ժամում, նույն որակով, նույն ըլն հասկանում է։ Եվ այնտեղ իհարկե Հալեբուն շատլայն ծավալվեց իմ աշտանկը շատլայն տներն է եւ ինքս ընտրեցին որ հնարավորին բոլոր տարբերակներում մտնել լսել դասերը եւ թաճուտակների եւ վոկալիստների եւ կանոնի եւ դաշնակարների մոտ եւ ջութակարների մոտ իհարկե ու գիտեք ինչ է երեքն նվագումը Ես շատ նույն ու ուրեմն թղթի վրա իմ ցանկությունները հայտն գրում եի եւ հետո երեքան դուրս էր գալիս ուսուցիչն ասում է խնդրում եմ՝ մյա դա եք էլի փոքեք մի գուցե էսպես գնա կամ ասեք էս ես էծյուդից էլո էս էծյուդը տվեք այո որ ավելի սահուն անցնի իհարկե շատ շնորհակալ եմ շատ համեստորեն եւ շատ կոլեգիալ ընդունում էին այդ ամենն ինչը եւ իհարկե արդյունքը Ես աշխատեցի այնտեղ մինչև 11 թվականի դեկտեմբեր։ Այո։ Արդեն շատ անտանելի վիճակ էր, շատ այնտեղ Ե... մենք կազմ ունեն էինք նետ ադմինիստրատիվ հրաշալի տղաներ էին, հրաշալի կիրթ կանայք էին, եւ ես երբեք բարելիքի ծmrվա բարելիքի խնդրեմ չեմ ունեցել 11 թվականի դեկտեմբերին ինձ չկարողացան 20 լիտրանոց գալոնով ուրեմն բան վերել՝ առելիք։ Ու ես հասկացա, որ շատ ծանរա վիճակը։ Եվ հետո մեր շատ անկեղծ ռաշալի տղաներից մեկը էդ խոսեցինք, ասես, "Պարոն Արմեն, գնացեք Երևան, չգիտենք ինչ կարողա լինի, չենք ուզում ձեր արյան պատասխանատուություն"։ Ու ես հասկացա, արդեն շատ է այդպես բռմբակոցում էին Հալեպը։ Ուրեմն այսպես ձեր կործակությունը Հալեբի մեջ դշփախտաբար ընդwidehatծեցավ վատերազմին պատճառով։ Զգայն, լիբանանահայ կարոտը փախտավորվեց, ձեր ուսուցի ձեր նման ուսուցիչ մը էներգայութ չը։ Այդ անձու մինչպես կادرվեցավ։ 11-ը սեպտեմբերին Աշոտին իղբորես հravelեցին Բեյրութ։ 11-ը դեկտեմբերի 28-ին Աշոտը եկավ Երևան, որովհետև հունվարին արդեն 12-ի հունվարի քեսերին տղամ պիտի ամուսնանար։ Իսկ ես եկա դեկտեմբերի 30-ին Երևան եկա։ Ես արդեն հարցերս լուծել էի, փակել էի Հալեպի հետ աշխատանքները սверչացրել էի։ Հետո ուրեմն Աշոտը եկավ Բեյրութ մի շփապատեր դու զանգ տվեց, ասեց արմեն հավաքվի արի, շատ գործ կա այստեղ օկնելու։ Արի, դե ինքը Բուրջամուդը, Լևոն Շանթ կենտրոնի տնորեններ, ինձ էլ նշանակեցին Աղբալյան կենտրոնի տնորեն եւ այդպես աշխատեցինք միասին, կարծեմ շատ արդյունավետ տարիներ էին։ Այո։ Եթե ես չեմ սխալվում, մինչև այդ ոչ մի ճուտակահար Երևանի պետական կոնսերվատորիա չեր ընդունվել։ Երևանի կոնսերվատորիա ընդունվեցին եւ ավարտեցին 4 ճուտակահարներ այդ ընթացքում որոնք մեր դպրոցով էին անցել, այսպես ասեմ, մեր աշխատանկային ըը գործով էին անցել մեր պահանջներով։ Այո։ Իսկ մենք մեր հայտակրի մեջ բառոն արմեն ունի կը վկայություններ։ Որևէ մն араչին վկայություն է զի փիտի փոխանց է ձեր աշակերտը ավոդակեսյանը այո բանարմենը ինձ համար շատ հարազատ մարտ է մեր գաբը ստեղծուածով հայաստանի 30% ներս souveragan շապտովանո մեջ դբրոցի եդկ եւ դժանագին ինչեորը Ինչ եր կունես նայվ գբարդին բանարմենին օմիշտ ինքոխին եղածը բեյրութ եւ հետակային հայաստան ինչեորը Բանարմենը երբ ես Հայաստան եկա հյուր եմ գալեց ինձ ոչ մինչը մնալու ձեռք գտնելուս։ Եվ ես իր մեծ ցավեմ ոչ թե մի աներաշցություն, այլ նաև ողջություն, եւ մեր հաջախանտիգումները ոչ մի օրս ամենահաջալի օրերն են ինձ համար։ Եզակի մարտոսն է բանարմենը, որ մեն ես միշտ շնորհակալ գնամ, որովհետեւ իմ յանկիս մեջ մեծ ներծունունեցած է։ Շնորհակալ եմ, አቡ Ես ենք որ Ավոդակեսյանը ավարտած է Բարսական առաջժանոցը Ուրմիի հետ Ընտունվաձի Կոմիդասյան បាន երաժշտանոցը Երևան եւ ավարտած է կոնսերվատորիան, այսինքն երաժշտանոցը եւ ծերաշագերտն է։ Այո, ո Աբուի հետ մեր կապը շատ հետաքրքիր է։ Ասենք գալիս էր աշխատում ենք միասին, նույն ենթադրենք 9 համալսարանում էր տանը չեր, 1 ժամ ժամ ու քես աշխատում ենք, հետո ասում է, բով արի մի հատ սուրճ կխմենք։ Նստեք, քաղոն արಬೇդ։ Դա խոհանոցում գիդեր սուրճը որտեղ է աշխատածը։ Այո, այո։ Ուրիշ բան ասեմ, նայե՛ք, գիտե՞ք, ես վերջինդացքում, չգիտեմ, պարտադորված զգումիդան, չգիտեմ, բան։ Բիերե باندې ցոտակայան գալուց, որպեսզի ես թռնեմ Բեյրութ, միշտ ինքն այդպես բերում։ Աղջիկըս մեքենա ունի, բակում մեքենա կանգնած, Աշոտի տղան մեքենա ունի, հա? Չէ, բառը ես գոնք տամ։ Շատ շնորհակալ եմ։ Երախտապարտ է Ձեր, Ձեր փորող աշխատանքը։ Շնորհակալ եմ։ Այո, ինչպես մենք իդենք արդեն, Բարոն Արմեն, Ձեր աշխատանքը ինչպես կընթանա Ձեր աշակերտներուն հետ։ Այսօր Համասկայնի Բարսականաչյան Նիրաջստանոցի ճուտագի 5-րդ դին գևոր, դարիներու ընթացքին ունեցած եք բազմատիվ աշակերտներ, որոնց զարգացման համար Ձեր անվերաբախ աշխատանքը արդեն ագնհայտ է։ Սերդել անոնց կարողությունները, աշխադիլ բարելավելու անոնց դարգողները, նույնիսկ սերդեր անոնց փնավորության գիծերը, այս բոլորը թյուրինչեն։ Բայց դուք ինչպես կառնաք հասնել այս բոլորին։ Մ երկու գործон կա ըստիս։ Նախպետքա Երեխային շատ սիրել եւ հետո շատ սիրել այն գործը, որ դու անում ես շատ սիրել եւ հետ արքիրա մեր զրույցի ընթացքում դուք մի քանի անգամ ասեցիք դուք դասատու բառը չօգտագործեցիք դուք ասեցիք ուսուցիչ բառը հա որտեղ դասատուն ուսուցիչ է տարբեր են հորակական տարբերություն կա իսկ ինչ վերաբերվում է ինը անի հավանաբար ես կարծում եմ հավանաբար մի քիչ հապանդույտների կամ և, դիալեկտի տարբերություն կա երեխաներին շատ հետաքրքիր է հա օրինակ շատ հումորով երեխեն ես նկատել եմ գիտեք այդ 7-8 տարեկան ասեք մեծերին չէ մեծերը լուրջ խելահաս և, ե, ե, ուսանողներ են նանկի դեմ որ բառն armenը շատ խստապահանջ է շատ բան բայց շատ բարի է շատ ուդեմն շատա սիրում իրաց եւ երբեմն ես այնպեսի կատակ եմ անում որ մի ակնթարթ այդ երեխան չի ստասում որ ես կարող եմ այսպեսի կատակ անեմ ու հետո էլ չեն կարող զսպենք մեր ծիծաղը հա շատ մոդեց մելոդեսումի ծեվ այո մի գախտնիկ կայլ ես միշտ ասել եմ այ փորձեն այդ օրյորտ աղջկան հետ մի փոքր ի աղջկան տեսնեմ այդ պատանու մեջ երիտասարդ մի փոքր իմ տղային տեսնեմ ու ամեն ինչ հեզասախ առաջա գնում ամեն ինչ որտեւի ախոր գիդեք շուջան ախոր ես անցել եմ այդ ճանապարհը ես գիդեմ այդ տառապանքը հա ես գիդեմ այդ pressing չեղավ մի հատ էլ նվագի հաջոր դասին գբերես անգիր հա բայց ես գիդեմ այդ եջանգիր անելու համար ինչքան աշխատանքա պետք է միշտ կարճարշալ Իսկ Տերմ անգավարջագան կազմունեությունը հatkանշված է ձեր մասնակետական մտածումով գդարողական արվեստի նկատմամբ։ Ձեր աշխատանքին շնորհիվ գտственք անսամբներ, որոնք հադուկ փալկոդան մեր քաղօթի կեղարվեստական հայտակիրներով։ Որքան կարևոր է նկատել այս կադարումներով փորձառությունը երիտասարդ երաժիշտին յանկի մաչի։ Այո, շատ եթարքի հարց է, շատ։ Ինչ համար հստակ է, որ Ոչ բոլոր աշխարի բոլոր հրաշական հաստատություներում բոլոր ոչ բոլոր ուսանողները, որոնք ճյուտակով ներս են մտնում, շենք դուրս գալի են գալիս ճյուտակ ареնդառնում։ Ոչ։ Բայց ես շատ ուրախ եմ, որ մեր երեխաները ղիստ հսկողության եւ շատ արե որը ընդ գցելու process-ով են մեծանում իրենց ասելիկի մեջ հավանաբար նրանցից ոմանք ը anglيرين ու սուսիշներ կլինեն, ոմանք աշխարագրության, ոմանք բժիշկ, ճարտարապետ, բայց կլինեն հաստատ ճիշտ մարդիկ, հաստատ հակված անձնավորություններ։ Հաստատ նրանք ոչինչ կունենան գնալ համերգասը, եթե կա, այդտիսին բետովենը լսել։ Այո։ Եվ չեննջի, հայդենի հիերաշտության տակ։ Եվ հաճախ եմ ասում, գիտեք, azatutyun տպեք երեխային։ Արիդ պետք է դանկ, որբեսի իրենք አልփեն բարսրանան եւ եւ Այո, դա դա բեմայ բեմական է։ Այո, կատարողական արվեստ։ Գիտեք, մեր ես շատ ժողովուրդների երիտասարդների հետ եմ շփվել, մեր երեխաները շատ արագ են ականում։ Շատ արագ են ականում։ Հիննականում շատ արագ վերարտադրում են, հետո արդեն ռոբլեմ է տանը երկար աշխատել սարտի։ Իհարկե։ Մես հաթուկա։ Եվ շատ հաճախ ասում եմ՝ Տղա ջան, աղջիկ ջան, դու շատ ճիշտ տղա ես, դու շատ հրկված ես։ Հա։ Ազատություն դու եստեղ։ Նվագիլուս ազատություն մի մի քաշ կանդի։ Եթե դու հանկարծ թույլատրերի սահմանը անցնես, ես հետ կբերեմ, բայց գնա, տալ, սիրտդ ցոնցա թելադրում, այդպես նվագի, թող որ իմ նվագին հակառակ լինի դա։ Այո, բայց դա քո նվագը կլինի չէ։ Այո։ Դա։ Իսկ բասմաթի շրջան ապարտներ, գործընկերներ, ծնողներ, հաճիկող կաշխարին ծեր ծեր հետ ծեր նվիրումն է ցու քանտիստանալ եւ քաչալերանքը ծեր հաջողության գավագանները դհանտիսանաց ինչոնիկ փոխանցելի դասարտ երաժիշներուն որոնք քսանանին ծեր հովանիի դակ ուժեղ լինեն շատ լավ իմանան եսպես բարոյ օկտագոր ինչ մշակույթի վրա են նստած ուրա գնում էտ արմատները որովհետեւ Դա է որոշում մեր ազգային դիմագիցը։ Հա, կարծում եմ, որ հիմա ամեն ինչ արվում է, դա մի քիչ լղոզելու է, այսպես, բայց ես մեր ժողովրդի հավական քաղաքական խելքին հավատում եմ։ Ես ընդհանրապես պիտի ասեմ, որ սկզբունքորեն քիսով լեցուն բաժակի կազմակից են։ Միշտ, միշտ, Ա, եւ դա կարծեմ իմ երջանկության գործոններից մեկն է։ Ես ուզում եմ որ մեր գոնե գոնե իմ ուսանողները շատ խորը ուսումնասիրեն իտալական դպրոցը, գերմանական դպրոցը, ավստրիական դպրոցը, ռուսական կոമ്പോզիտորներին ու հետո 안 դրա դառնան այլ շատ լավ կհասկանան թե Խաչատրյանի ինչ մեծությունն է։ Եվ որքան էլ տարօրինակ չի ես ձեզ փիտի ասեմ, ես որքան մեծանում եմ, որքան ավելի ıspes նո մեծանում եմ փորձս Ես ընկն հիանում եմ Սայատովայով։ Այո։ Հասկանում եք, ախր, ի վերջո շատ կարևոր է, որ հայ երեխան տիրապետի գործիքին տեխնիկապես շատ լավ եւ նվագի հավուն-հավուն։ Դա դա ֆանտաստիկ իրաշտություն է։ Մենք հիմա Սանտորիս 1-ի հետ կպատրաստենք գրիգոր Նարեկացու վարթաբանի տաղը։ Աննի դեպակայը երաշտյուն է երկու ջուտակի համար Այո, կարո Չալիկյանի փոխադրումնա այստեղ է բուր հա արմատները դ լավ իմացի դու ինչքան արմատ առանց առհամարելու առանց թերագնատելու որևէ այլ ժողովրդի ներդրումը եսպես ասենք համաշխարհային մշակութային կացսայի մեջ բայց լավ իմացի մեր ներդրումն էլ մենք ինչ ենք տրել այդտեղ լավ մենք պիտի ու դնենք երկրորդ վկայությունը Եկրոթը ղերչունը մի ձունգ ընտրենք նորեն դարձալ ձեր սանողներեն մեգումը բղայչունը նարե աշկարիա ծիստին շուգիկ, պարոն Արմեն եւ Վանացայինի անցնագազ։ Սոցն օրակալեմ ցեզի որ այս տեսի հաղորդումներ կբադրաստեք արժանի մարտոց մասին։ Շնորհակալեմ նաև որ կապվեցակ իմ ղարձիկս եւ վկայություններս փոխանցելու ինձ շատ հարազատ եւ շատ սիրելի պարոն Արմենին: Սկսել է առաջ գուզեմ նշել, որ եթե կսեմ պարոն Արմեն, պետք է հաշկնալ պարոն Աշոտ եւ պարոն Արմեն, որովհետեւ չեմ գնար իրենց բաժնել իրար մե: Իմ նախնական Քանի Մոսեսիչները յետք 5-րդ դասարանի երբ Ջենտերեջան իղբայները ներկայացան որոբես տնորեններ եւ ճուտագի ուսուցիչներ: Ես վստահաբար կգնամ նշել իրենց բոլոր աշակերտներուն գողմեն, որ շատ ժամանակ չխելեցի մեզմե, որ շատ շուտ մ դերմանանք իրենց հետ։ Ես բնականաբար պարտելի չխոսիմ իրենց պրոֆեսիոնալիզմի մասին, դա իմ կարողություններից դեր է, ես կուզեմ խոսիլ իրենց մարդկային արժեքներուն մասին, իրեն, այնինչ որ վրաս շատ մեծ աստիճան ցկաձեմ։ Միայն նախատասությամբ կուզեմ պատմել թե ինչպես պովես կընթանար մեր դասաժամերը։ Ճիշտ է, որ մենք պայմանավորված շփատական դասաժամեր ունեինք, բայց ոչ մեկնի նշանակություն չունեն։ Երբ որ ազատ ժամանակ ունենալ բարոն Արմենը գերացայներ կը պայմանավորվեինք եւ կըսկսեինք փորձերով։ Գապչունի դոնական օրը թե գիրակի կարևորը երկուքիս համար ազատ ժամանակներ։ Գوزեմսել շատ դարդ ժամանակ է որսկացած եմ իբր բաշտոնական ուսուցիչ հազիվ երևի 1 ամիս 7 արդեն մենք կհանդիպենք ոչ միայն որբես ուսուցիչ աշրագերտ այլ որբես հարազատներ իբր մեծ եղբայր իբր խորհրդատու Միայն կպայմանավորվենք ֆորցի սկսելու ժամը, իսկ ֆորցը վերջանալը ժամ չունի։ Երբ որ հոգնեինք, գավակվեինք, հետ շատ անգամներ, որքան որ ֆորց կնեինք, աթկանալ գզրուցենք դարբեր նյութերով վերապերյալ, արvestի մասին, ջանկի մասին, լավ մարդ եւ լավ մասնակետ թողնալու մասին։ Ֆորցերի հետ կերպ ուրիշ աշակերտ չունեն, ահա բարուն արմենը ինձի կընկերակցեր ոչ թե դուն ծնողներուս հետքავատը սուրճ խմելու այնքան մдерմատսերեն իրար հետ ինչեւ հիմա անշուշտ մդերիմներենք որ համասկայնեն <th>ս միշտ կհանձի բեն ընտանիքով ըլար մեր տանը ըլար իրենց տանը միշտ սեղանի շուրջը գտնու էինք իմիջայլուց ասեմ որ իրենց գենացները քիչ մի երկար պետք շատ հաճելի եւ խորիմաստ մտկեր գարդահայդեն լավ մաղտանքներ գնային եւ իրենց հետաքրքրական պատմություններով գկիսին Բարոն Արմենին եւ បարոն Շոդին թրական աստեցության եւ աճակցության շնորհիվ է, որ իմ մեջըս սկսាប់ ավելի շատ զարգանալ հետաքրքրությունս արվեստի եւ ճուտագի հանդեպ, ինչի համար ես շատ ճնորագալ եմ իրենցné։ Գوزեմ նաեւ հարկանքս եւ երախտագիտությունս հայտնել បարոն Արմենին իր տված երաշտական គիդելիքներուն համար, իր յանքի փորձով գիսվելու համար եւ ինձը ստահելու համար։ Բարոն արմեն, շնորհակալ եմ ցեզի ցեր աչակցության համար ամեն հարցի մեջ եւ շնորհակալ եմ ինձի ընթնելու համար ոչ մի ան որբես աշակերտ, այլ որբես ցեր զավակ, ցեր փոքր քույր կամ ցեր գրծեր ընկեր։ Հույս ունիմ շատ շուտով գահանտի բինք։ Բարի օր գմախտեմ բոլորիդ։ Շնորհակալ եմ նարե ջան, կեցես։ Նարին եւս գոմեդասյան վան, բարձակուն երաշտանոցի ավարտական սանոմելեն։ Բարոն Արմեն, մեր ժամ արդեն սպառած է, բայց մենք ունենք հարցումներ դակավին, որ քիչ մը բելի արակ՝ վاداسխանենք, որպեսզի Գարենան բոլորին անցրատարնալ։ Ուրեմն, Բարոն Արմեն, ճուտակահարի յեդին tákն՝ վազը եդակը կրագան այն նախասերություն։ Զորհաճախ կգիրարգեք։ Այդալ լուսանգարչությունն է։ Ինչ գուզեք սելը ար्वेस्टին մասին, ուդգեի այս ար्वेस्टին հանդեպ ծերսերը։ Գիտե դաս 6 դպրոցական տարիներից երեւի 16-17 տարեկան էի մենք ող շրջanak ունենք ընկերների եւ ամբողջ Հայաստանը շրջում էինք ճարտարապետական հուշարձանները մեզ շատ հետաքրում էր այդ տարիներին դժվարությամբ բայց նաեւ Ղարաբաղ էին գնում արցախում էինք շատ շատերը շատ շատերը ասենք դա դիվանգի տակը չգինային մենք ոնտեղ լուսանկարված ունեն գրա դիվանքում ասենք թե դեպ... ու ես որոշեցի որ այդ ֆիքսել պահը Ա, շատ դժվար է դիտեք այդ ժապավեն այդ երևակա երևակման պրոցեսը հետո տպելը եւ այն էլ այս հիմա թվայինն է շատ հեշտ է այդ ամենը եւ այդպես գնաց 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 այսօր ինձ համար դա ինքնա արտահայտման ձևերից մեկն է ին ինքս իմ մեջ ինձ բացահայտելու ձևերից մեջ շատ հաճախ ես նվագում եմ որևէ 마իրամուտ որ լուսանկարելեն այո կամ որևէ ասենք սառած լեռնալանջ եւ շատ հաճախ լուսանկարում եմ մենք ադրենք դե սարասատե հըհ <coughs> լուսան նվագելով մտքում ես պես բախ մեր այս բաց կերները որ հիմա մենք կտեսնենք արդեն այսոնց մեջ արդեն կան նկարներ որոնք դուք նուսանագրած եք այո այս աշխատանքները արդեն կտեսնենք մասումը իսկ բառն արմեն բադվո քիրեր շքան նշաններ մեդալներ այս բոլորը արվեստագետը կնահանելու շվերեն ցեզի համար ինչի ամենամեծ կնահանտակն է շնորհակալություն հայտնելու բոլորին ովքեր մեզ է տարբեր մասնիչաների պատվո գրեր նշ քանշաններ եւ այլն եւ այլն հանձնել են մեծ պատասխանատվությունա դա շատ մեծ պատասխանատվությունա դեթե Լիբանանում անձամբ արամ առաջին վեհապարից շքանշան ստանալը որ ինքանձամբ փակցնումա լամբակին վիճակին ճիշտ է շատ ցավ է процеսային հենց հիմա ապրում եմ, հենց հիմա այո, այդ գացումը, հենց հիմա ես ապրում եմ։ Գիտեք, կարկամել էի ուղակի, այսպես եւ հետ արքի բան ասեմ, շատ լավ հիշում եմ։ Այդ ամբողջ ընթացքում ես միտեսա կարծես շնորհակալությունների հայտնում հայդիկիս։ Շատ ծավալ ու շուտ գնաց։ Բայց բանը, գիտեք, ախեր այդ պարքերները, այդ բաները հիմա Հայաստանում շատ շրջանառվում է վաստակաբուր ժողովրդական բան շատ կեղծ ծվեց շատ կեղծ ծվեց հա եւ խոսում են ինչ կո, որ կիսա այսպես ռաբիս կիսա էստրադայինի շո երկի մասին կողքը բարձում եք Իտալիայում սոպրանո ունենք որը վիվալդի մրցույթի առաջի մրցանակը ստացավ եւ չգիտենք դե ես տեղյակ եմ լինելով այդ ոլորտի մաս, բայց մեծ մասն չգիտիջի այս մասին հետո գիտեք Այնու ամենայնիվ այնու ամենանդի անցալ տարի մարտին ինձ համազգայինի շքանով ապակեվատրեցին Այո ինեսունի գամիագի այո շատ անկես շատ անկես դիտասեն որ շատ հաճել է եւ շատ շոյված է զզում եւ որ գնահատում են հա Երբ որ դու գիտես ինչ ես անում, ի՞նչ նվիրվածությամբ, կարող են գնահատել եւ դու ելիկ շարունակում ես այդպես, Այդ. բայց երբ որ գնահատում են, միտեսակ այլ վերաբերմունք ա շնորհակալ են։ Շատ շնորհակալ եմ իհարկե քիչ առաջ խոսեց նարեն խոսեց գիրակի օրերը աշխատելու գաղտնիկ պիտի ասեմ։ Քանի որ ես հիմա բնակվում եմ Լևոն Շանթ կենտրոնում, բանալիները ինձ մոտ են եւ մենք ռոբլեմ չունենք։ Կիրակի օրերը 2, 4, 3, 5, նայած գալիս են աշխատում են։ Քիչ առաջ դուք ասեցիք ծնողների մասին յեզումարից օգտվեն եւ փոքրիկների, որոնց ծնողներն են հայրերը, մայրերը տանում բերում են։ Մեծերը դա իրեն գալիս են, հասկանալի է։ Փոքրիկների այդ ծնողների ինչ խորին շնորհակալություն հայտնեմ։ Գիտե՞ք եթե վաղաղանության համարի։ դիսայո, Այո, այսulfa պայմաններում, այսulfa պայմաններում Բեյրութում Երեխային Երաժշտական Դպրոցնալ, Գեղանեկարչության Դպրոցնալ, իգիտեն Փարիի թատրոնի շատ ցաներա, շատ ցաներա։ Եվ մարդիկ գնում են այդ զողողությանը։ Անշուշտ։ Լավ, բառուն արմենի գարչ արتصու պատասխաններ ունինք, մեգագամ բարով, կամ երկու բարով, ասված գրնակ պատասխանել գարչ։ Ինչ է ձեր ցանկին նշանակपणा որքան հնարավորա մարտաբարի ապրել։ Իսկ Ձեր նախասիրած երաժիշտը ով է։ Երաժիշտը։ Այո։ Մի անշանակ չեմ կարող ասել։ Շատ են։ Շատ են։ Չեք կատարողները ընդրել։ Կատարողները նկատի ունեք թե կոմպոզիտորները։ Երաժիշտ ինքնաբես։ Այո։ Շատ են։ Օսրոխ, կոգան, Ռուբեն Հարոնյան, Ֆանտաստիկ Ժանտեր Մերկերյան։ Նույն Էդվարդ Հադեվոսյանը։ Իհարկե, Հայֆից, իհարկե։ Չեք կարող ընդրել։ Շատ են, այո։ Իսկ որքան կապվածություն ունեք դուք Ձեր աշակերտներուն։ Շատ։ Շատ կապված։ Շատ սիրում եմ բոլորին։ Ինքն էլ ինձ են շատ սիրում, գիտեք, շատ են սիրում։ Այո։ Իսկ ի՞նչ է Ձեր յանքին ամենեն հիշատակելի բանը, զոր գուզեկ բաշնեքցիլ մերուն գնտիրներուն ե՞ն, ա կամ գնտիրներուն էդ։ Ամեն հիթերքի։ Թերևս երեւի յդ ցանոսը վաձու 3 կամ 64 տիպեր տիպลิզում շատ հรัสտվելու 800-ական թե նշում եւ ուրեմն բաբ տարբեր հանրապետություններից հավաքվել էին եւ բոտանիներ եւ հասուն արդեն սովետական ազգային ժողովրդական արտիստներ եւ այլն եւ այլ եւ ուրեմն Համերգից մեկի ժամանակ հայտարարվեց Արմեն Ջենտերեյանը ԵՍԿ հավանաբար լավ նվագեցի որովհետև շատ լավ են ցափերով կամ գուցե նաև հյուրընկալման ուրեմն ժեստեր։ Եթե տղան եկել է Հայաստանից ուրեմն լավ ցափերով ողջունեք։ Հետո կարծեմ Լիտվայց մի դաշնակարուի մեր տարիքի աղջիկերը այդպես էլ մի 10-11 տարի կան, հետո չգիտեմ որտեղից եւ հետո հայտարարեցին ուրեմն Աշոտ Ջենտերեյանը հանկարծ բորձն է սունուլույն մարդը բեմ բարձրացավ եւ մի տեսակ դալիճը քարացավ հետո ոչինչ այդպես ծափահարեցին ճամփեցին մի քանի ելույթ հետո ուրեմն մենք միասին դուրս եկանք կարող եք վրացական էմոցիաների պայմաններում պատկերացնել թե դա ինչ էր փոթորկվեց դալիճը այտեղ քիծան որ երբոր երբ երբ էին այո քերծիք կա նույն իսկ ծեր աշակերտն ու ցերկփերումներով որքան հបարդեց Այո, նգարի մեջ կերևեր։ Այո, այո։ Գիտեք, ոմինա համիստը բերումից ոչ մի քիչ խոշոր կատարողական բան ես ինձ երջանիկ եմ զգում։ Ես գիտակցում եմ, որ ես պետք էի այդ տղային, ես պետք էի այդ աղջկան, հա, եւ ոչ միայն պետք է այլ նաեւ իմ գիտելիքները գիտել բավարարեց նրան Միքայել առաջ Տանելու, հա։ Տեր արավոդյան Սուրջին անգերագից օվ գլա։ Դե գոս հոկեգան ներկայացա։ Բիտե ոսն, որ ես հաճախ այդպես ասում եմ, որ ես նույնիսկ շուրջ չեմ սիրում միայնակ գոմել։ Բայց նորմալ մարդ է ախեր։ Բարեբախտավար Աշոտի ընտանիքը ամիջապես պատկից է։ Ինձ եւ ասեն հարսին։ Կարողա ձենք տամ, ասեն Լիլի ջան ալի։ Ինչ կարող է չխմի սուրճ, բայց կողքը թողնեցի կամ տղան, կամ նա թորը։ Այո, բայց միշտ գուզեք ընկերակից ուրը։ Անպայման, անպայման, ես յետ է գարելիություն ըլար, որ մեր ժամանակը յետև տանեինք։ Ձեր ցանկի որ ժամանակաշրջանը գուզայիք վերապրել։ Ոսանուղական տարիները։ Ոսանուղական տարիները շատ հետարքիր էին, շատ գունեղ, շատ լուսավոր։ Իսկ մարդիկ աջ իրենց մեջ կունենան դգarrություններ։ Լան անօք դգarrություն ամսիը հանդեպ կամ Երևույթի կամ Օդելիկի եւ այլն։ Իսկ ինչ է դեր դգarrությունը։ Շատ են ես սովորական մեղավոր մարդ եմ։ Դգarrությունները դա իմաստով շատ մարդ է սերեւ, շատ էм սիրում մարդկանց։ Ես իմ տեսակը բնության մեջ շատ շատ լավ հասկանալով մեր բոլոր դրական եւ բացասական հատկանիշները այո բայց ախեր աստված մեզ մարդած էl չէ իսկ այսօր ինչ մի ղեթի գնավաքե ցերհոքին շոստակովիչ ռոմանս ռոմանս բարոն աշոտ ներողություն բարոն արմեն բարոն աշոտ ներգացե պացկարդեսիր հոքին ներգայ է այո այստեղ Շնորհակալենք այս գեղեցիկ զրույցին համար։ Մեր ժամը արդեն ընթադե ընթադ ավարտին հասավ։ Պետք է հատկացված ժամանակը միջոցը։ Մեք շնորհակալություն գուզենք հայտնել այս գեղեցիկ առիթին համար օրդու կներգայացակ եւ հարստացուցիկ թիմանակ մեր մեր հաղորդաշարը։ Շնորհակալություն գուզեմ հայտնել Ձեր ուսանողներուն, Ավոդ Տախեսյանին եւ Նարե Աշկարյանին ներս վկայություններուն համար։ Դակավին մենք շատ ունեինք անձեր որոնք ուզեին վճարիչներ փոխանցել ձեր նման սսսիչի, այս դեր սակումն ուներեն եւ անշուշտ իբրև գործընկեր, իբրև իարբես փագետներ, բայց մենք նախընտրեցին ժամը նման ապոստոցի 16-ը հัดկացնել, որովհետեւ շատ բան ունեի կսելիկ։ Այսն նոր հակալենք դարձյալներգայության եւ եթե ունիք ոམ་ ավելցնելիկ, մենք պիտի փակենք մեր հայտակերը։ Ես եմ Ուզում եմ դեզ շնորհակալություն հայտնել։ Եշိုလ် Կարլեգենի ես ինչքան հարցազրույցներ եմ ունեցել այս տարիների ընթացքում, եւ ինչ հիացրեց ձեր հարցազրույցից առաջ մանրակրկիտ պատրաստվելը մեր հանդիպմանը։ Շնորհակալ եմ շատ եւ երախտագիտ性 եմ աղթում։ Բարի եկած եք։ Ուրեմն Հարկելյուն գնդիրներ այս տիսով ավարդինգը հասնի մեր հայդակիրը։ Քիմանգար հայդակիրը այսօր հիրանգալի չայդենի վաստակաբուծուտակահ՝ Մարոն Արմեն Ջանդերեջյան։ Ադուխշտորագալուցուն ցայնի հաղորդաբար Հակոբին եւ լայֆսփումի բադասխանադուքեվորգին՝ Սեզի Հեդեր Շողիկ Տորոսյանը։ Գահանտին քարաչիգա չորեք շաբթի հիրանգալելու նոր աֆսանուցումը։ Ստեծի